Բարի երեկո, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի գիրակնորա թողարկումն է, ես Տաթև Դանիելյանն եմ։ Հիմնական թեմաների մասին նախամարոտ։ Մոնիկ Գասպարյանի հայտարարությունը Սերժ Սարգսյանի անմիջական հրահանգով։ Դրդմամբ ես չեմ ուզում ասել հրամանով։ Վարչապետի աղմկահարույց հայտարարությունը ընդդիմության մի մասի վարչապետի թեկնածուի քրեական գործի հիմք դարձած կոչը և շաբաթվա գլխավոր ուղերձները։ Տավուշի սահմանային լարվածության մասին լուրերը հերյուրանք, պաշտպանական գերատեսչության և մարզի ղեկավարության պարզաբանումները։ Սյունիքին առնչվող տեսանյութի վերաբերյալ ազգային անվտանգության ծառայության պարզաբանումը ադրբեջանցիների նկարահանումը պարզվում է հին է, երբ Հայաստանում էին եռակողմ համաձայնությամբ։ Ադրբեջանը փորձում է արմատներ փնտրել իրենց հետ էթնիկ կապ չունեցող ուդիների տոհմածառում։ Խաչապաշտ աղվանների ժառանգների ադրբեջանականի հետ չհատվող պատմությունը։ Կարող է իրանք իրանց համար պատմություն սարքեն, բայց դա սուտ է։ Հնարավոր է արդյոք կորոնավիրուսի կրկնավարակը թե երկրորդ անգամ դրական թեստը մտածված տեսակով հիվանդանալու մասին է խոսում և ինչպես է Հայաստանը պատրաստվում հնարավոր երրորդ ալիքին։ Այստեղ հոսպիտալացվում են համեմատաբար ավելի կայուն վիճակում գտնվող պացիենտներ։ Պաշտպանության նախարարությունը հերքել է սոցիալական ցանցերում և լրատվամիջոցներում տարածվող տեղեկությունը, թե Տավուշի մարզի մի քանի գյուղի տարածքում արդեն 2 օր է մոտ 500 ռուս խաղաղապահ և ադրբեջանցի սահմանի երկայնքով չափագրումներ է անում։ Պաշտպանական գերատեսչությունը հորդորել է ձեռնպահ մնալ չստուգված և կեղծ տեղեկություն տարածելուց։ Հայտարարություն է տարածել նաև Տավուշի մարզպետը, նշել, որ մարդիկ նորից շահարկում են սահմանների անվտանգության հարցը, փոթորկում սահմանին ապրող մարդկանց հանգստությունը։ Հայկ Չոբանյանի խոսքով Հայաստանի սահմանը, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա մեր զինված ուժերը և սահմանապահ ժողովուրդը լիարժեք պաշտպանում են։ Սյունիքի մարզում ադրբեջանախոս անձանց ավտոմեքենայից կատարված նկարահանման և համացանցում տարածվող տեսանյութի վերաբերյալ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը պարզաբանել է, որ այդ նկարահանումը կատարել են Սյունիք ճակատեն բնակավայրերի հատվածում դեռ 1 ամիս առաջ։ Սահմանապահների եռակողմ աշխատանքային հանդիպմանը մասնակցելու նպատակով այնտեղ գտնվող ադրբեջանցի զինծառայողները ռուս սահմանապահների ուղեկցությամբ և նախապես համաձայնեցված երթևեկության ընթացքում։ Իրադարձությունները այս շաբաթ զարգանում էին թե քաղաքական ուժերի աշխատասենյակներում, թե փողոցներում։ Նախ երկու շաբթի լրացավ 2008-ի հետընտրական զարգացումների ողբերգական դեպքերի 13-րդ տարին։ Մարտի 1-ի անջատված գործը, որի գլխավոր մեղադրյալը երկրորդ նախագահն է, դեռ բուն դատավարության փուլ չի մտել։ Մեղադրողների տպավորությամբ դա պաշտպանական կողմի մարտավարությունն է։ Հայտնի չեն նաև 10 հոգու մահվան մեղավորները։ Մարտի 1-ի 13-րդ տարելիցին Երևանի փողոցները մարդաշատ էին։ Հանրապետության և ազատության հրապարակներում վարչապետի ու ընդդիմադիրների մի մասի հրավիրած հանրահավաքներն էին։ Վարչապետի հնչեցրած արտահերտ ընտրության նոր առաջարկից ու սահմանադրության հնարավոր փոփոխությունից զայդ այդ օրվա ևս մեկ կարևոր նորություն էր։ Օնիկ Գասպարյանը քաղաքական բովանդակության հայտարարության պատվերը ստացել է Սերժ Սարգսյանից։ Այս շաբաթվա իշխանության ու ընդդիմության արտաբերած գլխավոր տողերն ու քաղաքական տողատակերը Լևոն Սարդարյանի մեկնաբանմամբ։ 2021 թվականի մարտի 1-ը նշանավորվեց միանգամից 3 ակցիայով։ Հանրապետության հրապարակում հավաքվել էին Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները, վարչապետից պահանջելով ոչ մի դեպքում հրաժարական չտալ։ Բաղրամյան Պողոտայի բողոքի ակցիային իրականացնում հայրենիքի փրկության շարժման աղմախողները պահանջելով վարչապետի անհապաղ հրաժարականը, իսկ արդեն Մատենադարանի հարակից տարածքում հավաքեր կազմակերպել ազգային ժողովրդավարական բևեռը։ Վերջիններից ակցիայի սակավամարտությունը, սակայն, այս գործողությունը թողեց լուսանցքում քաղաքական ամբողջ լարումը բաշխելով Հանրապետության հրապարակի և Բաղրամյան Պողոտայի միջև։ Թե առաջինում, թե երկրորդում և ոչ միայն մարտի 1-ին, գլխադասային խնդիրը նախ իրավիճակներ կապված զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին աշխատանքից ազատելու վարչապետի առաջարկի հետ։ Ընդ որում, թե հրապարակում, թե արդեն դրան հետևած իրադարձությունների արդյունքում պարզացավ, որ վարչապետ Փաշինյանն անդրդվել է և պնդել ու պնդելու է գլխավոր շտաբի պետին պաշտոն անկանելու պահանջը։ Ավելին, վարչապետի խոսքով, այս պահանջի հիմնավորումներն ավելացել են ևս մեկով։ Կառավարության հրաժարականի պահանջով հայտարարությունը տարածելիս գլխավոր շտաբի պետն առաջնորդվել է 1 մարդու պահանջով և այդ մարդը գլխավոր հրամանատարը չէր։ Որոշում այդ թուղթը սեղանին դնելու և այն ստորագրությունների պրոցեսը սկսելու կայացրել է Օնիկ Գասպարյանը Սերժ Սարգսյանի դրդմամբ, ես չեմ ուզում ասել հրամանով,
Որովհետև ես ուզում եմ ուղիղ ասել, այդտեղ ուղիղ պետք է ասեմ, որ այ երբ որ իմ կողմից նշանակված գլխավոր շտաբի պետը կատարում է մերժվածի հրամաններ, այդ ամենամեծ դավաճանությունն է, այ այդ դավաճանությունը։ Հասկանալի է, որ զուգահեռաբար անհնազանդության ակցիանող ընդդիմությունը տրամագծորեն հակառակ տեսակետ էր պնդում։ Բաղրամյան պողոտայում հնչող ելույթերի հիմքում ընկած էր թեզը, որ նախ վարչապետն իրավասու չէ պաշտոնականել գլխավոր շտաբի պետին, և բացի դրանից գլխավոր շտաբի պետը բացի ամենից նույնպես քաղաքացի և իրավունք ունի ունենալ տեսակետ։ Հետևաբար Հայաստանի Հանրապետության նախագահը ոչ միայն չպետք է ստորագրի գլխավոր զինվորականին աշխատանքից ազատելու վարչապետի առաջարկը, այլև պետք է դիմի սահմանադրական դատարան, խնդիրը մեկ անգամ և մեկընդ միշտ լուծելու ակնկալիքով։ Սեյրան Օհանյանի այս պնդումը միանշանակ չընդունվեց, քանի որ գոնե ըստ սահմանադրության զինվորականությունը քաղաքական դիրքորոշում հրապարակային արտահայտելու իրավունք չունի։ Համենայն դեպս սահմանադրության 14-րդ հոդվածի 2-րդ կետով։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը քաղաքական հարցերում պահպանում են չեզոքություն և քաղաքացիական վերահսկողության ներքո են։ Այսուհանդերձ խնդիրը մեկընդ միշտ լուծելու տարբերակին նախագահ Արմեն Սարգսյանը չգնաց, արդեն մարտի 2-ին հայտարարություն տարածելով, թե հրաժարվում է ստորագրել վարչապետի առաջարկը և դիմելու է սահմանադրական դատարան, սակայն ոչ թե վարչապետի առաջարկի սահմանադրականությունը, այլ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին 2017 թվականի նոյեմբերի 15-ի օրենքի սահմանադրությանը համապատասխանելու հարցը որոշելու խնդրանքով։ Այս որոշումը նախ արժանացավ ընդդիմության կոշտագույն քննադատությանը և նախագահը մեղադրվեց իշխող ուժի ճնշումներին տեղի տալու համար, ինչից հետո, սակայն, ընդդիմությունը զայրույթը փոխեց, բարեհոգությամբ հայտարարելով, թե նախագահի որոշման արդյունքում գլխավոր շտաբի պետը կմնա իր պաշտոնում, քանի որ նրան պաշտոնանկանելու այլ մեխանիզմ բացի նախագահի ստորագրությունից պարզապես չկա։ Եվ որքան էլ տարօրինակ հնչի, բայց ընդդիմության հետ չհամաձայնեց հենց գլխավոր շտաբը, ավելի ճիշտ տեղեկատվական վարչության պետը։ Սամվել Ասատրյանը տարածեց հայտարարություն, որում հղում անելով սահմանադրության մի շարք հոդվածների եկել էր եզրակացության, որ ազատման առաջարկի մերժումից հետո մինչև 8-նորյա ժամկետը լրանալը զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանը շարունակում է իր ծառայությունը և հանդիսանում է զինված ուժերի բարձրագույն զինվորական հրամանատարը։ Այսինքն մարտի 10-ին Օնիկ Գասպարյանը իրավունքի ուժով այլևս չի պաշտոնավորելու։ Օրենքի ուժով ի դեպ քրեական գործ արարվեց արդեն հայրենիքի փրկության շարժման վարչապետի թեկնածու Ազգեն Մանուկյանի դեմ։ Նախկին վարչապետը իր իսկ ելույթներում կոչեր արել բանակին չենթարկվել գործող վարչապետին, ինչպես նաև պնդել էր, թե անհրաժեշտ է ապստամբության միջոցով վերցնել երկրի իշխանությունը։ Ինքը Մանուկյանը ոչ միայն չընդունեց, որ բանակին ներքին քաղաքական կյանքին խառնվելու կոչ է արել, այլև բնականաբար հայտարարեց, թե իր նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում։ Բայց կա նաև պլան Բ։ Ցանկացած պահ, դա կլինի այսօր, դա կարող է լինի մի շաբաթ հետո, կարող է լինել 10 օր հետո, պետք է պատրաստ լինել կայծակնային արագությամբ ապստամբելով վերցնել իշխանություն։ Դրա տակ հասկանում եմ շենքեր գրավելը։ Գրավելը և զորով իշխանության փոխելը առանց ֆիզիկական բռնության իհարկե։ Ինչի է, դախի մինչ հարցեր եմ տալու, որտեվ ես ոչ մի հարցի չեմ պատասխանելու, ոչ մի ծուսմուկ եմ չեմ տալու։ Ես ասել եմ նախադասություններ, թող իրավաբանները մեկնաբանեն այդ նախադասությունները ինչ են նշանակում, ես ինքս ոչ մի ծուսմուկ տալու առիթ կամ պատճառ չունեմ։ Ինքը քրեական գործ այս, դա իսկական քաղաքական հետապնդում է։ Վերադառնալով մարտի 1-ի ակցիաներին, հարկի ընդգծել, որ գոնե Հանրապետության հրապարակում հնչեցին անկյունաքարային երկու թեզեր, որոնք ըստ երևույթին առաջիկայում կդառնան իշխող քաղաքական ուժի գործունեության առանցքը։ Նախ վարչապետ Փաշինյանը հայտարարեց, թե օրակարգ է վերադարձնում սահմանադրական փոփոխությունների խնդիրը։ Ընդ որում հատկանշական է, որ խոսքը վերաբերելու է ոչ թե գործող սահմանադրության ձևափոխման, այլ կառավարման համակարգի փոփոխությանն ընդհանրապես։ Խորհրդարանական կառավարման համակարգն ըստ Փաշինյանի պետք է փոխարինվի կիսանախագահականով։ 2015 թվականի սահմանադրությունը, որը ուժի մեջ մտավ 2018 թվականին, այս ընթացքում ի ցույց դրեց բազմաթիվ թերություններ։ Եվ մենք այսօր էլ տեսնում ենք,
որ այդ սահմանադրությունը ցավոք, բազմաթիվ, ճգնաժամային հնարավորություններ և ռիսկեր է ստեղծում։ Եվ մենք ի վերջո սա պետք է խոստովանենք։ Կարծումն է, ժամանակն է արձանագրել, որ մենք պիտի աշխատենք, որ այս տարվա հոկտեմբեր ամսին համաժողովրդական հանրաքվեով ընդունենք նոր սահմանադրություն կամ սահմանադրական փոփոխություններ և ի վերջո կիսանախագահական կառավարման համակարգի անցնելը հնարավոր տարբերակներից մեկը պետք է լինի։ Եվ այս գործընթացը մենք պիտի իրականացնենք ազգային ժողովի, կառավարության, հանրապետության նախագահի, քաղաքական ուժերի և քաղաքացիական հանրության հետ սերտ համագործակցության պայմաններում։ Երկրորդ թեզը նորույթ չէր, ավելի ճիշտ կրկնառաջարկեր։ Փաշինյանը նախ մատնացույցարեց, որ անցած 4 ամսվա ընթացքում ընդդիմությանն այդպես էլ չհաջողվեց կազմակերպել այնպիսի բազմամարդ հանրահավաքներ, որ դրանք ի ցույց դնեին կառավարող ուժի հեռացման պահանջի համաժողովրդականությունը։ Այսուհանդերձ վարչապետը հայտարարեց, թե անկախ դրանից երկրորդ անգամ է առաջարկում ներքին քաղաքական լարվածությունը նվազեցնելու լավագույն միջոցներից մեկը՝ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Հենց դրանց արդյունքում էլ ժողովուրդը պետք է ինքը որոշի, թե քաղաքական որ ուժերին է վստահում երկրի ապագան և կամ որ ուժերն այլևս անելիք չունեն։ Իսկ որպեսզի այս առաջարկը վերածվի արդեն քաղաքական օրակարգի, անհրաժեշտ է, որ արտահերթ ընտրությունների գաղափարին համաձայնեն առնվազն խորհրդարանական ընդդիմադիր ուժերը՝ ԲՀԿ-ն և Լուսավոր Հայաստանը, որոնց հետ խորհրդակցություններն ըստ երևույթին կսկսվեն արդեն գալիք շաբաթ։ Լևոն Սարդարյան, Կիրակնորիա, Լուրեր։ Երկիրը քաոսից հանել հնարավոր է միայն արտահերտ ընտրությունների միջոցով, այսօր Facebook-յան ուղիղ եթերում հայտարել է Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Պետք է գնալ ընտրությունների միաժամանակ բանակին հանգիստ թողնել, կարծում է Մարուկյանը։ Նա անդրադարձել է նաև լուրերին, թե Լուսավոր Հայաստանը իշխանությունների հետ համաձայնության է եկել։ Մարուկյանի պնդմամբ բոլոր նմանատիպ խոսակցությունները հեռու են իրականությունից։ Էդմոն Մարուկյանը բացառել է ռազմական հեղաշրջման տարբերակը, որին իր բնորոշմամբ որոշ մարդիկ սպասում են։ Հիմա հանգել ենք մի իրավիճակի, որ պետք է ինչ-որ հանգուցալուծում, լուծում է պետք գտնել։ Եվ ես գալիս եմ առաջ, ներկայացնում եմ Լուսավոր Հայաստանի առաջարկությունն առ այն, որ մենք առաջարկում ենք գնալ արտահերթ ընտրությունների, սակայն թողնելով գլխավոր շտաբին իր տեղում, զինվորականներին իրենց տեղում, բանակին իր տեղում, որ նրանք զբաղվեն բանակի վերականգնման գործով, և կարողանանք դուրս գալ այս ճգնաժամից։ Կան ուժեր, ովքեր սպասում են մինչև օրս, որ տանկերը և զորքերը պետք է մտնեն քաղաք, գրավեն պետական շենքերը և իշխանությունը ստանձնեն։ Դա առաջին օրից բոլորը սպասում էին։ Դա կոչվում է ռազմական հեղաշրջում։ Հայաստանում չեղավ ռազմական հեղաշրջում և չեղավ անգամ դրա փորձը։ Հայաստանում փորձ չի եղել։ Ես ձեզ ասեմ, չի էլ լինելու փորձ։ Ոչ մի տանկ, ոչ մի զորք չի մտնելու, ոչ մի քաղաք, ոչ մի շենք չի գրավվել։ Այսինքն վարչապետը փորձել անշանակել նոր գլխավոր շտաբի պետ, նախ գործող գլխավոր շտաբի պետը մնալու է իր տեղում, և այս պատմությունը շարունակվելու է։ Դրան գումարած ամբողջ ճգնաժամը, եթե ճգնաժամերը, երբ որ ոչ մի կողմ չի ուզում զիջման գնա, բերում են մի իրավիճակի, որտեղ զոհվում են անմեղ քաղաքացիներ, ինչ շատ վատ բան է։ Մարտի 1-ին դա եղել է, երբ որ քաղաքական ինստիտուտները չեն աշխատում և զոհվում են մարտիկ, և պետությունը մի 20 տարի հետ անգնում։ Մյուս թեզը, որ ընտրություններ անեն կկեղծեն։ Կներեք, բայց Հայաստանի բոլոր ընտրությունները կեղծվել են միշտ, բացի ասենք 18-ի ընտրություններին, դա դրա կարիքը չկար կեղծելու։ Միշտ կեղծվել են ընտրությունները և միշտ կավտանգ ընտրությունները կեղծելու։ Բայց Հայաստանում երբեք չի եղել ընդդիմություն, այսօրվա նման ընդդիմություն, որ այդքան հզոր լինի։ Հիմա այդ հզոր ընդդիմությունը, որը որ հզոր է, ասում ընտրությունները կկերցեն։ Եղբայր, ինչի՞ համար ենք մենք։ Ձեր հարյուրավոր, միլիոնավոր դոլարները ինչի՞ համար, որ վրեն նստել եք, Telegram կանալներ եք քշում ամեն օր։ Տարբեր Telegram ալիքներով բան է գնում, որ Էդմոն Մարուկյանը գնացել է համաձայն։ Ուրեմն ասել, որ բոլոր երեքվա Telegram ալիքների բոլորը սուտ են եղել։
Ընդհանրապես Telegram ալիքների հետ կապված ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ 80%-ով սուտ ամատուցվում է ժողովրդին։ 80%-ից ավելի բարձր։ Ինչ կարդում եք, մի 3 արփյուրից ճշտեք։ Ոչ մեկի առաջարկի մեջ չկա համախմբում, չկա համերաշխություն, չկա այս երկրի մասին հոգ, չկա այս երկիրը պահելու մասին հոգատարություն, տարական անկեղծություն, տարական բազային անկեղծություն։ Մենք ուզում ենք, որ իշխանությունը գնա։ Եվ պետքա Փաշինյանը գնա զիջումների, պետքա բանակին դադար տա, չպետքա քաղության նոխազ օպերացիան շարունակի, բանակին մեղավոր նշանակելու գործում, բանակը մեր սրբությունն է, և բանակը պետքա մնա սրբություն։ Իսկ քաղաքական ուժերը, քաղաքական մարդիկ, ես, մյուսները, մենք բոլորս պետքա գնանք ընտրությունների, և ընտրությունների արդյունքներով ժողովուրդը պետքա որոշի։ Ուզում ա այս արհավիրքը, թե ուզում ա բան փոխի։ Ես վստահ եմ, ժողովուրդը ուզում ա բան փոխի։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր այցելել է Մարտունու շրջանի Կարմիր շուկա համայնք և բնակիչների հետ զրուցել օրախնդիր հարցերից։ Նախագահը տեղեկացրել է պատերազմից հետո ադրբեջանական կողմը բոլոր հնարավոր միջոցներով փորձել է տիրանալ Կարմիր շուկային, բայց դա նրանց չի հաջողվել։ Հակառակը, Արցախի կառավարությունը պատերազմից տուժած համայնքի զարգացման լայնածավալ ծրագիր է նախատեսում։ Տեղահանված կամ տուն կորցրած բնակիչների համար 140-150 նոր բնակարան կկառուցվի։ Ուղղ պիտի հասկանա, որ ամենայն վատ վիճակում գտնվում է Կարասի բազար թղավարտը, բայց ոչ հուսահատվալ չէ։ Հակառակ ամենառաջինը ստեղն շինարարությունը սկսնում է նախագծի ավարտին, եթե 140 տոննա, մեկը 140 չկառուցելու, ավելի շատ ենք կառուցելու, հաշվի առնելով այսօր հաստատ կարմիր շուկայի կամ խլլա ընտանիքներ, որ տան պրոբլեմ ունի, ինքը մուք շինարարական աշխատանքներ կապած առաջիկա 5 տարում 3 տարում պիտի ավարտենք մեր բոլոր տեղահանվածների բնակարանների խնդիրը։ Նանից հետո հուվերտոն չուն, այսինքն բնականաշինության տեմպերը մուկ շատ ավելի են շտացնան։ Մանավանդ ես ասում, տեսիք ինչ շինարարություն ա սպասում, 140-150 տոնով սրտլական, այդ վերևի հատվածում, գործում մուկ պիտի անենք, ուղեցիք ձեր աշխատանքներն, ուղեցիք դրանք։ Անկախ դժվարություններից ու պատերազմի ավերիչ հետևանքից Արցախում շարունակում են ապրել մարդիկ, որոնք փորձում են հայկական հողում կյանքը ավելի լավը դարձնել։ Ազատ Ադամյանը նրանցից մեկն է։ Ստեփանակերտի հայտնի փաբի սեփականատերը հյուրերին սպասում է նոր ծրագրերով։ Ազատը Արցախում ողջունել է Մայա Խաչատրյանին։ Մենք մեր հերթին պիտի ճիշտ ներկայացնենք, թե ինչ է իրենց ներկայացնում Արցախը։ Արցախը չի կարելի խոսքերով նկարագրել։ Մարդիկ պիտի գան, իրանք տեսնեն, ուղղակի մենք պիտի ասենք, որ այստեղ ամեն ինչ ապահով է։ Ընդհանրապես վախենալու բան չկա։ Արցախում որ չկանգնի կյանքի ռիթմը, Արցախի դրոշով ջիփը չճանաչող այստեղ գրեթե չկա։ Շուշին անցնես, Ստեփանակերտի դարպասին շատ մոտ նախատեսածին ծրագրերը նորացրել է Ազատը, Ազատ Արցախի համար։ Հուսով եմ շուտով ամեն ինչ կաշխատի։ Գործն արդեն սկսել էր, երբ Արցախում լսվեց պատերազմի ձայնը, ուզում է գինու մեծ մառան կառուցի, որտեղ կներկայացվի հայկական գինեգործության մշակույթը, կավագործություն, գորգագործություն, փայտամշակում։ Ազատի ծրագրով հյուրերն իրենց ձեռքով նաև կպատրաստեն երաշտական փառատոնների համար։ Ըստ այդ տնակներն են, այս մի մասը լինելու է սպորտային մասը, լինելու է կրակի վրա խոհանոց, կլինի ճապոնական ֆուրակո, կոնտակտ զոոպարկը, որը երեխաների գանխաղան, ինչու՞ չէ նաև մեծերը, ամենաներքևի մասը, այդ ագրոտուրիզմի համար նախատեսված տարածք։ Կապույտ տնակները պատերազմից տուժել են, նախ դրանք կվերականգնի, հետո կսկսի համալիրի կառուցումը։ Բայց ինչքան կարճ են քայլները խաղաց, և ինչքան երկար դաշտում այս կրդի ու հանկարծ կարծես, որ այս ամենիչ տղան հնձված հասկի մեզ ընկան, ձերքին հրացան նամակը ծոցում պահած հայաց կրնելոց կապուտ երկնքի։ Երկերն այս հիմա էլ կերպ են հնչում։ Երաժիշտը ապրիլյանից հետո որոշեց մի քիչ փոխել Արցախի երիտասարդական կյանքի տեմպը, ակտիվ գործ սկսել ու ստեղծեց Ստեփանակերտի երիտասարդական հասցեներից մեկը։ Սահմանին ես հասկանում երկրի քաղցությունը, քո հայրենիքի քաղցությունը։ Որոշեցի, որ ինչ մի հատ տեղ պիտի բացեն, որ ընկերներից պիտի հավաքվեն, զրուցենք, երաժշտություն լսենք, իսկ սկզբանե փաբի մտադրություն չկար։ Արցախցիներն ու նաև հյուրերը հիմա չեն շրջանցում հանգստի վայրը, օրվա ավարտին լիցքաթափվում են փաբում։ Ունեմ նաև պետհամարանիշեր։
Սահմանել է խիստ face control ու բացառություն չի արել նույնիսկ ընկերների համար, ասում է Ազատը ու բացում փաբի անվան գաղտնիքը։ Շենքի անունը մագազին է։ Հիմա ես ունկերս աստիճանները վիճնելուց, ասում կարո, չգիտեմ անուն ինչ եմ դնելու, բայց մտա ոչ մի բան չեմ խոսելու։ Առաջին ինչ եկա մտքիս, այն էլ կդնեմ, դե մտանք, այն վաղ լեի ուրիշ դրեմ, փոքր սեղան, բազմոց հետ դրած ու մոտոս սենց մեջտեղը քանդած, յուղ ու բանը սաղտակ, գործիքները թափթփված, ինձանից անկախ ասեցի շտոզա բարդակ, տեղից սկսվեց։ Պատերազմից հետո մուտքը Ազատի մոտ Տիգրանակերտի դեռնով է, Բերտ ամրոցասավ Ադրբեջանին հանձնելու օրը ու փրկեց մասունքը։ Խոսքել եմ տվել ես ընկերոջս, ասեցի բերում ենք, բայց մի օր կտեղադրենք։ Դրաման ես մարդկանց անգամ ասում եմ ես դուրը որ հարկից է համաց, երկրորդ հարկի աստիճանների դեմի դուրը։ Լույսը ցրվում էր արդեն, որ աչքին ընկավ Տիգրանակերտ ակնախաչմերուկի ցուցանակը։ Իր մոտ կպահի Հադրութի Տումի գյուղից Խաչատրյանների հին հեռուստացույցը, պատերազմից հետո նրանց միակ հուշը։ Պատին մեխած ինտերնետի սարքը իր համար հիմա ամենաթանկն է։ Իմ ու իմ ընկերոջ վիճաբանության պատճառով հայտնվեց դեղ, որ ասում ինձ password կտաս, ասեցի չէ, ասում դե որ տենցա Wi-Fi-ն ես եմ տվել, Wi-Fi-ն էլ վերցնում ա, դե քանի որ չի կարա ինքը Wi-Fi-ը վերցնի, վատ առարկա, վերցեց ու ջարդեց, ես էր որ տենցա վերցրեց ու մեխեցի պատին, հիմա ընկերը զոհվեց, հիմա դարավ ուղակի Հարութից շողություն։ Ազատն էլ է կրվել Արցախի համար, եթե կարիքը լինի, կրկին պատրաստ է։ Արցախի վրա թշնամու արցակած սմերչին նա հակադրել է Արցախից աշխարհին հասցեագրած խաղաղության կոչը, նույն ուղերձով է հյուրերին սպասող սպիտակ ավտոբուսը։ Մայա Խաչատրյան, Արտակ Գևորքյան, Կիրակնորյա լուրեր։ Տարածաշրջանում տան տիրոջ տպավորություն թողնելու համար Բաքուն որոշել է ուրիշի տարածքները սեփականաշնորելուց զատ յուրացնել նաև այլ ժողովրդի պատմություն։ Իր քաղաքացիներին ներշնչել է, թե ադրբեջանցիները աղվանների ժառանգներն են, աղվանքն էլ իրենց հայրենի հողը։ Ու եթե այդ երկրում էթնիկ ուդիները փորձում են թաքցնել իրենց ինքնությունը, Հայաստանում բարձրաձայնում են իրականությունը։ Տարածաշրջանի նորեկների հետ էթնիկ կապ չունեցող Քուրի ավազանի հնաբնակներից ուդիներին հանդիպել է Հայկ Նավասարդյանը։ Կառուցվել է 36 տուն, որոնց նաև ուդիներն են ընդգրկված, այդ ուդի սլավիկան տունն է։ Պտղավանի վարչական ղեկավարը կողք կողքի ապրող քրիստոնյա ուդիների հետ է ծանոթացնում։ Բարև ձեզ, Սլավիկ ես տուն, ճիշտ եմ։ Այո, ճիշտ եք եկել, համեցեք։ Հյուրընկալ ուդի օջախում ամենուր քրիստոնեական սրբապատկերներ ու խաչեր են, ապրում են ինչպես բոլորը գյուղում, ծառ են տնկում, տուն կառուցում, սերունդ մեծացնում։ 3 հրախ հայացնվել, 2 աղջիկ մին տղա, այնստեղ են մծացել արդեն։ Որ հատվածն է։ 24 տարեկան էր Սլավիկը, երբ 88-ի նոյեմբերի 28-ին Ադրբեջանում փակեց հայկական Վարդաշենի հայրական տան դուռն ու Հայաստանում Պտղավանում բացեց նոր կյանքի սկիզբը։ Մենք ինձ որ հայություն չկա, այլ ուդիները ապրելի ինչ ասեմ, կարիք կա ինձ արդեն։ Ասենք ոչ կարա սրսանի քանես, ոչ էլ թաղում։ Էս է մեր հայատի ճղոպրը, Պնդուկը։ 3 տասնամյակի հեռվում էլ ամեն ինչ դեռ թարմ է հուշերում։ Վարդաշենում, Նիժում հայ եւ ուդի միասին ապրում էին հաշտ համերաշ, միմյանց աղջիկ էին տալիս հարց տանում, ինչպես այս ընտանիքում ամուսինը ուդի է, կինը հայ։ Խաչապաշտեն, ասենք օրեկները բանը լրիվ նույնն է, սրսանիք թաղում ծնում, դա։ Սա նույնն է, այնտեղ չեն ասել, ես ուդի եմ, ես հայ եմ։ Տարբեր միայն լեզուներ ասում են, նիստուկացով, ավանդույթներով, անգամ քրիստոնեական տոները նշել են միասին, հիշում են Վարդաշենի Եղիշե Առաքյալի հայկական մատուռը։ Բացուրի թաղ ենք ասում, ինդեղ էլ կացուպ, չինարի տակին, ատենց տեղ էլ գնում ենք մոմինք վարում։ Ադրբեջանը հայկական եկեղեցիները վանքերը ուդիական է համարում, աշխարհին հայտարարում, թե հայերը յուրացրել են ուդիականը։ Եթե որ հիմա մնան, նա շատ բանա շուրտալու էլ, եթե որ ինձ հայություն չկա, ուդի չկա, դրայդի շուրատալու էլ։ Ադրբեջանցիները նաև անընդհատ հայտարարում են, թե իրենք աղվանների ժառանգներն են։ Չէ, դա սուտ է։ Կարող է իրանք իրանց համար պատմություն սարքեն, բայց դա սուտ է։ Ժառանգությունը տապանն է, ուդիներն է։ Ոնց որ մի փոքր ազգ մնացել է, էլի, Խաչապաշտ։
հրատարակվել է այս երկու ստվարածավալ հատորների մեջ։ Ադրբեջանը դա ադրբեջանցիների երկիրն է, աղվանքը դա աղվանների երկիրն է, աղվանական ցեղերի, հետո նրանք միավորվել են, ուրեմն հանդես են եկել որպես աղվաններից մնացած ժողովուրդներ, ժառանգորդներ, որպես ուդիներ, լեզգիներ, թաբասարանցիներ, ռութուլներ։ Ռութուլները, ծախուրները, ջեկերը, կրիզները, խինալուղները, հապուտլիները եւ դեռ կարելի է շարունակել։ Այդ ժողովուրդների մի մասը այսօր էլ Ադրբեջանում են, վատ վիճակում։ Չեն համարձակվում խոսել սեփական արմատների աղվանական ծակման մասին։ Հին ազգի ներկայի խնդիրների մասին պատմում է ազգագրագետը։ Սրանք ժողովուրդներ են, որոնք պատմական անցյալից հետևողական բերել են բազմաթիվ մշակութային ուշագրավ և կովկասագիտության բուն Կովկասի համար շատ լուրջ շերտ և ցավոք սրտի այս շերտ ամբողջովին անհետանում է հենց այսօր մեր աչքի առաջ։ Հիմա ուդիների միջոցով փորձելով աղվանական ինքնության թուրքական ժառանգորդում տեսնել, լավ կլինի նաև խոսեն իսլամացած ուդիների և անհետացած ուդիների մասին։ Վերջին հաշվով ոչ ոք անցյալում հենց 18-20 թվականներին հայ ադրբեջանական են ժամանակ հայ թուրքական հայ թաթերական բախումները անմիջապես ուդիների վրա տարածվեցին եւ ամենամեծ թող այսօր մնացած ուդիների ամենամեծ թող կոտորածները հենց այդ շրջանում են եղել։ Քրիստոնյա ուդիների ողբերգական պատմությունը 100 տարի անցել կրկնվեց Արցախյան առաջին պատերազմի ժամանակ։ Եթե օրինակ Ադրբեջանը ասի, թե որտեղից Ռաստովում այսօր 2000 ուդի, բայց չէր լինի, բայց ցավոք սրտի իհարկե այստեղ ոչ գիտության մասին կարելի է խոսել, ոչ պատմական օբյեկտիվության մասին կարելի է խոսել, ակնհայտ սակարոշչության նյութ է, որին հերթական զոհ է գնում, ես կասեի, պատմական կարևորագույն դեր կատարած մի ողջ ժողովուրդ իր փշրանքներով։ Խաչապաշտ փրկված մի քանի ընտանիք բախտակից հայերի հետ այստեղ էլ հարևաններ են։ Նույն ճակատագրով Վարդաշենը լքել է պատգավանի վարչական ղեկավարը։ Քանի ընտանիք է ուդի ապրում այստեղ։ Ուրեմն 6 ուդի ընտանիք է ապրում, որոնց մի 3-4 ընտանիքը հայրը ուդի, մայրը հայ, մայրը հայ, հայրը ուդի, այդ խառնա, հա, խառ ամուսնություն է։ Այ օրինակ Վարդաշենից ի՞նչ է հիշում հայկական, ինչ եկեղեցի կա։ Վարդաշենից իշ մենք մեր յեղի շարակելը, մեծ պատմամշակութային արժեքներ կա, դժբախտաբար, որ այսօր ադրբեջանցիք դա վերագրում են, դա ամանափոխում են ու դարձնում են ոչ հայկական, ինչ որ ալբանական կամ չգիտեմ ինչական, անգամ ուդիական են համարում, ուդիները իրենք էլ գիտեն, որ իրենք ունեն մի եկեղեցի մատուր, մենք ունենք քանիս։ Տրակտորիստ Սլավիկը շտապում է գործի դնել տեխնիկան, դաշտ մեկնել։ Ինչ գործեր է սանում։ Ինչ գործեր, ինչ ասեմ, ամեն ինչ գործեր անում։ Պտղավանում հայ կնոջ հետ 9 թորով սեղան նստող Սլավիկ պապը Ալիևին պատմություն կարդալ է խորհուրդ տալիս։ Ալիևի ստիլն է դա։ Աշխարհին ցույց տա, որ թեմսը հայ չնա։ Բայց իրականում սա հայկական եղեցի են լինդե։ Երաշխիքերն ասել, որ ամենալավ երաշխիքեր նայել են մայիսի 2-ին, այնտեղ հարավոտը ժամը 4-ին պետք է գնա, որ տեղ լիներ։ Հետո մի մոմենտ արգելեցին դե, այդ ժողովուրդը չեն թողնի։ Ճաոդ գյուղը եկե մեծ վանք եղեցեկա, նրան ես արգել, որ մտեմ իրանց ուդիներն, բայց այդ շել։ Ադրբեջանում մնացած փոքրաթիվ ուդիները, որ հիմա Բաքվի համար մեծ քաղաքականության են ծառայում հայերի դեմ, հարկադրված են դա անում, վստահ են պտղավանցի ուդիները։ Դե ստիպել են ասել, այլե բա ինչ անեմ, եթե որ չի ասի, կարող են նրանց ինձ հին դեմ քչոշեն կամ ինչ անեմ։ Տիկինգայանեն շարունակում է փայտ ավելացնել, վարպահել օջախի ծուխը։ Միայն մի խնդիր ունեն ուդիերեն, այբուբեն չունեն, կուզեն, որ երեխաները մայրենին չմոռանան։ Մերը մենակ լեզվը մնացել։ Հայկ Նավասարդյան, Հակոբ Թումանյան, Կիրակ Նորալուրեր։
Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 422 նոր դեպք, կատարվել է 3361 թեստ։ Ընդհանուր առմամբ հաստատվել է 174679 դեպք 751240 թեստավորվածից։ Վերջին մեկ օրում մահացել է 2 մարդ, մինչև օրս վիրուսից մահացել է 3221 քաղաքացի։ Նախորդ օրը 1 վարակակիր էլ մահացել է այլ հիվանդության պատճառով, այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 825 է։ Կորոնավիրուսից 3 առողջացել է 130 մարդ, ապաքինվածների ընդհանուր թիվը 164784 է։ Այս պահին բուժվում է 5849 քաղաքացի։ Մեկ շաբաթում երկրում վարակվածների թիվը ավելացել է 2621-ով։ Հայաստանում կորոնաթվերը շարունակում են աճել ու արդեն գրանցվել են դեպքեր, երբ որոշ ժամանակ առաջ վարակված քաղաքացիների թեստը կրկին դրական է։ Դրանք կորոնավարակի դեպքեր են, թե մարդիկ COVID-ի նոր մուտացված տեսակն են օրգանիզմ թողել, մասնագետները դեռ հետազոտում են։ Հայաստանին սպասվում է կորոնավիրուսի նոր ալիք, թե ոչ։ Պատվաստանյութին դեռ սպասում ենք, բայց դրան զուգահեռ առողջապահության մասնագետները հորդորում են պահպանել սոցիալական հեռավորություն, հաճախ խախտահանել ձեռքերը ու դիմակ կրել և հիշեցնում, եթե անգամ ոչ ձեզ, ամեն 5-րդ վարակակրի մոտ հիվանդությունը ծանր ընթացք է ունենում։ Քաղաքացիների նվազած զգոնության և կորոնա աճող թվերի մասին է Ռուզաննա Վարդերեսյանի ռեպորտաժը։ Կանայք կարող են շարունակել տնտեսել դեկորատիվ կոսմետիկայի և հատկապես վառ գույնի շրթներկի գումարը։ Անիմաստ ծախս է, Հայաստանում կորոնավիրուսի թվերը գնալով աճում են, առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էլ շարունակում է հորդորել. «Կրիր դիմակ, փրկիր կյանքեր»։ Իդեպ փրկելու և փրկվելու մասին։ Եթե դիմակը կրում ենք այս կողմով, սպիտակ կողմով, նշանակում է, պաշտպանում ենք ինքներս մեզ վարակվելուց։ Առաջին րոպեներին բոլորն էլ կմտածեն, ուրեմն կրելու ճիշտ ձևը սա է, սպիտակ կողմը դուրս, բայց առավել գրագետ մոտեցումը մասնագետների հավաստմամբ այն է, որ բոլորս համատարած կրենք կապույտ կողմով, որպեսզի բոլորը բոլորից պաշտպանված լինեն։ Անգամ վարակված առողջացած լինելը երաշխիք չէ, որ նորից չեք վարակվի։ Նորք ինֆեկցիոն հիվանդանոցի տնորենը փաստեց կրկնավարակներ ունեն, այսինքն դեռ պարզ չէ այդ քաղաքացիները COVID-ի նոր շտամով են վարակվել, հինը դեռ օրգանիզմից դուրս չի եկել, թե երրորդ տարբերակ կա։ Ամեն դեպքում նույն քաղաքացին երկրորդ անգամ դրական թեստով հայտնվել է հիվանդանոցում։ Մինչև պատվաստանյութը Հայաստան կհասնի, համաճարակային իրավիճակը կայուն պահելու գործիքները ոչ դեղորայքային պաշտպանիչ միջոցներն են, պարզաբանեց առողջապահության համաշխարհային կազմակերպության Հայաստանի գրասենյակի ղեկավարը։ Մենք կարող ենք փորձել վերահսկել իրավիճակը՝ դիմակներ կրելով, ֆիզիկական հեռավորություն պահպանելով, ձեռքերի հիգիենայով, փրշտալիս կողքի թեքվելով և դեմքը ծածկելով։ Վերջին 2 շաբաթում Հայաստանում կորոնավիրուսով վարակման դեպքերը նախորդ 14 օրվա համեմատ աճել են 55%-ով։ Եթե մենք հունվար, փետրվար ամսի սկզբին ունեինք թեստավորվածների մեջ 5-7% դրական դեպքեր, ապա ինչպես տեսնում ենք, մենք արդեն մինչև 16 և հաջորդ շաբաթ մեր կանխատեսումներով այս թիվը կավելանա։ Առողջապահության նախարարությունը սկսեց հագեցնել COVID հիվանդների համար նախատեսված մահճակալային ֆոնդը։ Այս պահին արդեն կա 865 ծավալված մահճակալ, որից 808-ը զբաղված է։ Առաջիկայում մահճակալների թիվը կավելանա, հայտարարեց նախարարը և հորդորեց, եթե չենք ուզում, որ նորից սահմանափակումների վերադառնանք, պետք է սահմանված կանոններին հետևենք։ Մարտի 8-ի հետ կապված մենք ունենալու ենք բավական շարժի ավելացում և առևտրային կենտրոններում և հյուրատներում, ուստի խնդրում եմ, հորդորում եմ և վերահսկողական մարմիններին էլ առանձնակի ուշադրությունն եմ ուզում հրավիրել, որ տրանսպորտում, առևտրային կենտրոններում, հյուրատներում հստակ հսկողությունը իրականացվի։ Նորք ինֆեկցիոնը, որ վաղուց բնականոն ռեժիմով էր աշխատում, կրկին վերադառնում է COVID-ով հիվանդների ընդունում, ախտորոշում, բուժում ռեժիմին։ Մեր նկարահանման պահին այստեղ ընդամենը 4 մահճակալ էր ազատ։ Վերջին օրերին կորոնավիրուսային վարակի թվերի ավելացման հետ կապված մեր ծանրաբեռնվածությունը կտրուկ աճեց։ Օրինակ մոդուլային բաժանմունքը, որը 21 թվին արդեն փակել ենք, էլ չենք օգտագործում, բացեն չունենալու պատճառով, էլի վերաբացել ենք և այս պահին ինքը ամբողջովին լիքն է։
Ճիշտ է, ոլորտի պատասխանատուները արագ տեմպերով պայմաններ են ստեղծում, որպեսզի վարակի արագ տարածման դեպքում հիվանդները հոկտեմբեր-նոյեմբերի նման տանը չսպասեն, մինչև մահճակալ ազատվի, բայց եթե նույնիսկ բոլորին ժամանակին կարողանան տեղավորել, մասնագետները հիշեցնում են, վարակվածների 20%-ի մոտ հիվանդությունը ծանր է ընթանում, 5%-ը հայտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Եթե նախկինում մենք խոսում ենք տարիքով պացիենտների մասին միայն, ովքեր ծանր են տանում, խոսում ենք, որ երիտասարդները ոտքի վրա են տանում, նույնիսկ չեն էլ իմանում, որ կովիդով հիվանդ են, հիմա մեծ թվով ծանր և ծայրահեղ ծանր պացիենտներ ունենք, ովքեր 60-ից երիտասարդ են, 40-ից երիտասարդ ենք ունենում ծանր ընթացքով։ Այստեղ հոսպիտալացվում են համեմատաբար ավելի կայուն վիճակում գտնվող պացիենտներ, բայց բոլորի մոտ հոսպիտալացման ընթացքում հնարավոր է նաև բացասական դինամիկայի զարգացում։ Այս պահին պարկած հիվանդներից 6-ը ծանր վիճակում են, ովքեր ստանում են նաև թթվածնային թերապիա այստեղ պարկած, մնացած բոլորը գտնում են միջին ծանրությունից դեպի ծանր անցման ընթացքում։ Թվերի այսպիսի աճը մասնագետները պայմանավորում են նաև պատերազմի ժամանակ մարդկանց զգոնության թուլացմամբ, ինչը պատերազմից հետո էլ այդպես մնաց, ժամանակն է թե զգոնությունը, թե համակարգի պատրաստվածությունն ուժեղացնելու։ Պացիենտների թվի պակասին հետ միասին թթվասնի կայանը կանգնացրեցինք, որտեվ մեծ հոսանքի ծառս էր ու իմաստ չուներ աշխատելու, բայց էլ 3 օր առաջ ստիպված վերաբացել ենք, էլ իր ամբողջ զորությունով ինքը աշխատում է։ Կարելի է ասել, որ սա COVID-ի բռնկման 3-րդ ալիքի սկիզբն է։ Անհրաժեշտության դեպքում առողջապահության համաշխարհային կազմակերպությունը նորից մասնագետների խմբեր կուղղորդի Հայաստան, որպեսզի մեր մասնագետներին օգնեն հաղթահարել ճգնաժամը։ Հայաստանի կառավարության հետ մենք գործակցում ենք տարբեր ոլորտներում, սկսած կլինիկական պրոտոկոլներից մինչև բուժանձնակազմի հետ աշխատանք։ Մենք բժշկական թիմեր ենք բերել Մեծ Բրիտանիայից, Իտալիայից, Գերմանիայից, անհրաժեշտության դեպքում նորից կբերենք։ Թե ինչ սահմանափակումներ կկիրառվեն մեր երկրում, պարզ կլինի առաջիկա օրերին վարակի տարածման տեմպից։ Ամեն դեպքում այս շաբաթվա ցուցանիշները մասնագետների կանխատեսածից ավելի վատն էին, և որ ամենամտահոգիչն է, մանկապարտեզից մինչև համալսարան, երեխաների ու երիտասարդների բոլոր տարիքային խմբերում վարակման դեպքերը կտրուկ աճել են։ Ռուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Վաչագան Պետրոսյան, Կիրակնորյալ ուրեր։ Այս փետրվարին Հայաստանը Իրաքյան Քուրդիստանի կենտրոնում Էրբիլում հյուպատոսություն բացեց։ Այդ երկրում ապրող մեր համակարգացիներ, եզդիների հայրենակիցները բազմաթիվ խնդիրներ ունեն, որոնց լուծմանը կարող է նպաստել նաև Երևանը։ Ինչպիսին է իրավիճակը Սինջարի ցեղասպանությունից հետո ու ինչ դերակատարում կարող է ստանձնել Հայաստանը։ Վահե Դավթյանն է պատմում։ Հայաստանում հոկտեմբերի առաջին կիրակին կնշվի ազգային փոքրամասնությունների օր։ Խորհրդանը երկրորդ ընթերցմամբ ընդունեց տոների և հիշատակների մասին օրենքի նախագիծը։ Առաջին ընթերցմամբ որոշվել էր սեպտեմբերի վերջին կիրակին, բայց 7 տարին 1 տոնը համընկնելու էր սեպտեմբերի 27-ին, պատերազմի մեկնարկին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ թվում նաև ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները, սեպտեմբերի 27-ը երբեք չեն կարող նշել որպես տոն, մինչև մենք չունենանք համապատասխան հաղթանակ։ Մեր երկրում ազգային փոքրամասնությունները բնակչության 2%-ն են։ Պատգամավորը նշում է, որ Հայաստան իրենց համար անվտանգ երկիր է, պահպանում են լեզուն, մշակույթը։ Հայերի ու իրենց խնդիրները նույնն են, ներգրաված են օրենսդիրում, համայնքների կառավարման գործում։ Այդ օրվա անդրադարձը թույլ կտա ազգային փոքրամասնություններին ավելի լավ ճանաչելու։ Ու թեև Հայաստանում Բաքվանի համոզմամբ եզդիները խտրականության չեն հանդիպում, նույն պատկերը չէ աշխարհի մասշտաբով։ Ազգային ժողովի պատգամավորը ազգակիցների հրավերով մեկ ամսից ավելի Իրաքում էր, մասնակցում էր Սինջարի ցեղասպանության զոհ դարձած Քոչոգյուղի 104 եզդիների հուղարկավորությանը։ Եթե կորցնեն Սինջարը, առհասարակ կորցնեն եզդի տեսակը, համոզված է Բաքոյանը։ Իրաքի հյուսիսային բնակատեղին եզդիների գոյության նախապայմանն է։ Սինջարը ազատագրելուց հետո 60-ից ավելի եզդիական եղբայրական գերեզմաններ հայտնաբերվեցին, և դրանք մաս-մաս բացվում են, և ՄԱԿ-ի աջակցությամբ ԴՆԹ տեստերի միջոցով կարողանում են որոշել ում աճյուններն են և հանձնվում են հողին։
Հյուսիսային Իրաքում Սինջարի եզդիների կոտորածը սկսվեց 2014-ի օգոստոսի 2-ի լույս 3-ի գիշերը։ 500,000-ից ավելի եզդի փախստականներ հայտնվեցին ամբողջ աշխարհում։ Շատերն ապրում են վրանային ճամբարներում։ Եզդիները ուզում են վերադառնալ Սինջար, բայց Իսլամական պետությունը աբեկչական խմբավորումը պայթեցրել է ենթակառուցվածքները քանդել տները։ Այն վիճակը, որ 2014 թվականին եղել է, բացարձակ որևէ փոփոխություն չի գրել։ Իրաքի հյուսիսում այսօր էլ մարդիկ են զոհվում։ Հայաստանի խորհրդանը ճանաչել է 2014 թվականի Իրաքի տարածքում աբեկչական խմբավորումների կողմից եզդի ժողովրդի նկատմամբ իրականացված ցեղասպանությունը։ Ոչիրից 7 տարի անցել եզդիները շարունակում են ապրել լեռներում, ճամբարներ կան, որտեղ 70,000-ից ավելի մարդ է ապրում։ Այն պայմանները, որի սկզբանե առաջարկված էր եզդիներին, այդ թվում նաև այն վրանները, որ սկզբում իրենք նոր էին, հիմա արևից, ձյունից, ցրտից, շոգից վնասվում են, և դրա արդյունքում եզդիները ավելի վատ վիճակում են հայտնվում։ Բաքոյանը եղել է ճամբարներում, հրատապ է առողջական խնդիրների լուծումը, մարդիկ առանց օգնության են։ Երևանում պատգամավորը առողջապահության նախարարության հետ քննարկում է հնարավոր աջակցության ճանապարհները։ Նման փորձ անցած տարի եղել է։ Եզդի փախստական երեխայի տեղափոխել ենք Հայաստան, սրտի վիրահատություն են կատարել։ Ես իմ նպատակն է շարունակական դարձնել և գուցե նաև հնարավորություններ ստեղծենք, նաև հայ բժիշկներ մեկնեն Իրաք և այստեղ արդեն բարեգործական արդեն ծրագրով փորձեն վիրահատություններ կամ բժշկական միջամտություն ցուցաբերեն փախստականներին։ Ցավով է նշում, որ միջազգային կառույցներն ու կառավարությունները լուռ են այս հարցում, միայն ձևական մտահոգություններ են, բայց ոչ մի գործնական քայլ։ Խնդիրը կարող է լուծել Իրաքի կենտրոնական կառավարությունը։ Առաջնահերթությունների մեջ կարևոր է հումանիտար օգնության տրամադրումը։ Հայաստանը մի քանի անգամ ստանձնել է այդ առաքելությունը։ Եզդիների ցեղասպանությունը չի ավարտվել, այն շարունակվում է, և պետք է վերջ դնել այդ ցեղասպանությանը և հնարավորություն ստեղծել, որպեսզի եզդիները կարողանան վերադառնալ իրենց բնորան Սինջար։ Դիվանագիտական ճակատում դրական առաջընթաց եղավ Իրաքում, որտեղ Թուրքիան մեծ ազդեցություն ունի, Իրաքյան Քուրդիստանի մայրաքաղաք Երբիլում բացվել է հայկական հյուպատոսություն։ Ռուստամ Բաքոյանը վստահ է, Հայաստանը պետք է ազդեցության գոտիներն ավելացնի մերձավոր արևելքում։ Դա ճանապարհ է խնդիրների լուծման համար։ Վերջին 7 տարում Իսլամական պետության զինյալները ավերել են եզդիական 70-ից ավելի սրբավայրեր ու մշակութային արժեքներ։ Սևա դնյայը եմ դխազն շրաբոն, մենք երբի համար ուզում ենք խաղաղություն։ Արևին նայլով երգում են երազանքն ուղարկում երկինք, քույրերի ուզածը միայն խաղաղ կյանքն է առանց արցունքի։ Վահե Դավթյան, Դավիթ Մաչկալյան, Իրակնորյալ լուրեր։ Շարունակում ենք ներկայացնել հարցազրույցներ Եվրախորհրդարանի պատգամավորների հետ։ Այս անգամ Լիլիթ Գասպարյանը զրուցել է Իսպանիան ներկայացնող Ուրբան Կրեսպոյի հետ, փորձելով պարզել Մադրիդի քաղաքական հաշվարկները տարածաշրջանում։ Buenos días, gracias por Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Արդյոք Թուրքիա, Իսպանիա տնտեսական, առևտրային և ռազմական սերտ հարաբերություններն իրենց բացասական ազդեցությունն ունեն Հայաստան-Իսպանիա հարաբերությունների հարցում։ Sí, yo creo que sí. Այո, կարծում եմ, այո։ Պետք է հասկանալ, որ միջազգային հարաբերություններն Իսպանիայի համար ժողովրդավարության հաստատումից ի վեր խիստ կարևոր են եւ հետևողականորեն պահպանվում են։ Հիմնականում երկրների միջև հարաբերությունները կառուցվում են տնտեսական կապերի շնորհիվ։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Իսպանիան էլ բազում կապերով կապված է այդ երկրի հետ, քանի որ տնտեսական մեծ հետաքրքրություններ ունի։ Համենայն դեպս, եթե ոչ Իսպանիայի կառավարությունը, ապա ձեռնարկա տերերը։ Այնտեղ ունենք ավտոմոբիլային, տեքստիլ արտադրության ընկերություններ։ Օրինակ, Թուրքիայում հիմնադրված Իսպանական ավտոմոբիլային ընկերությունում արմիության անդամ 5 թուրք աշխատակից գործադուլ է անում։ Այստեղից մենք կարող ենք միայն համերաշխություն հայտնել։ Վերջերս ականատես եղանք ու Եվրախորհրդարանում բարձրաձայնեցինք հարցը, թե ինչպես է Իսպանիան օգնել Թուրքիային Սիրիայի քրդական Աֆրին շրջանի նավթի վաճառքում, որը պատերազմական ավար դարձավ։ Դա իհարկե մեզ համար կոշտ քայլ էր, բայց կան տնտեսական հետաքրքրություններ եւ հանգամանքներ, որոնցով էլ պայմանավորվում եւ հիմնավորվում են ինչպես Իսպանիայի եւ Հայաստանի, այնպես էլ Իսպանիայի եւ Թուրքիայի միջև հարաբերությունները։ Las relaciones España-Armenia, esas relaciones fundamentalmente con Turquía. The current socialist authorities in España in ներկայացուցիչ իշխանությունները կարևորում են մարդու իրավունքները եւ ժողովրդավարությունը, բայց շատ փորձագետների կարծիքով ռազմավարական նշանակության հարցերն առաջին պլան են մղվում։ Ինչ կասեք այս մասին, արդյոք ավտորիտար երկրների հետ համագործակցությունն ավելի կարևոր է, քան արևմտյան արժեքները։
Creo que no es un problema solo de España, sino que estamos hablando también de Կարծում եմ այդ խնդիրը վերաբերում է ոչ միայն Իսպանիային։ Խոսքը եվրոպական քաղաքականության երկակի չափորոշիչների մասին է։ Քաղաքականություն, որը հավակնում է պաշտպանել մի շարք արժեքներ, մարդու իրավունքները, բայց իրականում այն պայմանավորված է ռազմավարական և առևտրային շահերով, ինչպես Իսպանիայի, այնպես էլ Եվրամիության դեպքում։ Այդ ամենի ապացույցը տեսնում ենք շատ դեպքերում։ Սաուդյան Արաբիայի և Եմենի օրինակով համոզվեցինք, նույնը բազմիցս տեսանք Թուրքիայի հետ։ Դա ոչ միայն տնտեսական շահերի համար է, այլև Թուրքիայի վարած քաղաքականության հետևանք։ Թուրքիան իրեն դրսևորում է որպես Եվրամիության, այսպես ասած, սահմանային ոստիկանություն։ Այն ամենը, ինչ տեսնում ենք, երեսպաշտություն է, քանի որ խոսվում է մարդու իրավունքները պաշտպանելու մասին, այնինչ իրականում ոչ միայն Իսպանիայի, այլև Եվրամիության հարաբերություններում գերակայում են աշխարհաքաղաքական, ռազմավարական և տնտեսական շահերը։ De los gobiernos españoles como de la Unión Europea. In your last speech at the plenary session, Ես նիստի վերջին ձեր ելույթում քննադատեցիք Եվրամիության կեցվածքը Թուրքիայի վերաբերյալ, ասելով, որ Եվրամիությունը քարտ բլանշ է տվել Էրդողանին անելու ինչ ուզում է։ Որտեղ եւ ինչու է թերանում Եվրամիությունը կամ հակասում ինքն իր արժեքներին։ Es justamente lo que estábamos hablando antes, ¿no? Հենց դրա մասին էի խոսում։ Դա կեղծ արժեքներով առաջնորդված շողոքորթ քաղաքականություն է։ Դա բռնապետական կառավարությունը, ինչպիսին Էրդողանինն է, քարտ բլանշ է տալիս սրտի ուզածն անելու համար։ Ինչու՞, էլի գալիս եմ, այսպես ասած, Եվրամիության սահմանների ոստիկանի Թուրքիայի դերին։ Նույնը տեղի ունեցավ Իսպանիայի եւ Մարոկոյի դեպքում, երբ սահմանների պահպանությունը թույլատրվեց դրսի կողմին Մարոկոին։ Այդ դեպքում կարծում եմ նույնպես անհամապատասխանություն կար Եվրոպայի քաղաքականության մեջ կրկին պայմանավոր բաց աշխարհակաղակական, ռազմավարական եւ տնտեսական շահերով։ The conflict of Catalonia and Nagorno-Karabakh are in fact Իրականում Կատալունիայի եւ Արցախի հիմնախնդիրները շատ տարբեր են։ Շատ փորձագետներ շեշտում են, որ Ադրբեջանը մանիպուլացնում է Կատալունիայի հարցը իշա իրեն եւ դրանով է պայմանավորված Իսպանիայի մոտեցումը Ղարաբաղյան հարցին։ Արդյոք Իսպանիայի նմանատիպ կեցվածքը Ադրբեջանի կողմից հրամցված խայծի կուլ տալ է, թե տարածաշրջանում քաղաքական եւ տնտեսական շահերի բացակայություն։ Lack of political and economic interest in the South Caucasus in general. Podemos estar ante una mezcla, ¿no?, de diferentes elementos. Նախ եւ առաջ նախքան որոշ տարեր միավորելը պետք է անպայման նշել, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը որևէ նմանություն եւ առնչություն չունի Կատալունիայի խնդրի հետ, բայց ճիշտ է, որ Իսպանիան եւ Իսպանիայի ժողովուրդն ունեն տարածքային եւ ազգային խնդիր ոչ միայն Կատալունիայի, այլ նաեւ այլ շրջանների հետ։ Պետք է ընդունել այդ խնդիրը, հասկանալ այն, ընդունել նաեւ այն մարդկանց իրավունքները, որոնք ապրում են ինքնավար շրջաններում։ Նույն խնդրի հետ համեմատականը կարելի է անել Միացյալ Թագավորության եւ Շոտլանդիայի դեպքում, կամ երբ ինքնորոշման հանրակրվե անցկացնելու հնարավորության կարիք կար։ Իսպանիան ոչ միայն այդ հանրակրվեն չի անցկացնում, այլև միջազգային հարաբերություններում խոսափում է ցանկացած նմանատիպ խնդրին արձագանքելուց եւ ավելի շատ դիրքավորվում ազգային եւ ներքին շահերի առանցքում, քան մարդու իրավունքները հարգելու ենթատեքստում։ Նույնը Կոսովոյի դեպքում էր։ Եթե Իսպանիան ընդուներ Կոսովոյի անկախությունը, կնշանակեր, որ ընդունում է իր տարածքում ապրող ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Իհարկե, ենթատեքստերը նման խնդիրներում շատ տարբեր են, բայց այդտեղ կարծում եմ Իսպանիայի համար ավելի շատ գերակշռում են ներքաղաքական, տնտեսական, ազգային շահերը։ En estas relaciones la cuestión de la política nacional y la política interior en España. And last but not least, the national parliaments of the core EU member states. Եվրամիության կորիզ անդամ երկրների ազգային խորհրդարանները ճանաչել են հայոց ցեղասպանությունը, նույնիսկ Գերմանիայի դեպքում ընդունել մեղքի իրենց բաժինը։ Ինչու է պայմանավորված Իսպանիայի մինչև այսօր հայոց ցեղասպանությունը չճանաչելը, հաշվի առնելով, որ հարցը մի քանի անգամ սենատի օրակարգ է մտել եւ Իսպանիայի մի շարք տեղական մարմիններ ճանաչել են պատմական այս փաստը։ Այս ամենը հաշվի առնելով, ինչպես եք բացատրում Իսպանիայի ներկայացվածքը։ Bueno, yo creo que volvemos a la primera pregunta, ¿no? Վերադառնում ենք ձեր ասած առաջին հարցին։ Դա եւս պայմանավորված է հանգամանքով, որ հաշվի են առնում Թուրքիայի հետ հարաբերությունները, չփորձելով նեղացնել ռազմական առևտրային գործընկերոջը։ Այդտեղ միջազգային հարաբերությունների մեկ այլ անհամապատասխանություն, կեղծավոր քաղաքականություն կա։ Նշեցիք, որ կան ինքնավար կառավարություններ, որոնք ընդունել են հայոց ցեղասպանությունը, ոչ միայն Կատալունիան, Բասկերի երկիրը, նաեւ Բալեարյան կղզիները եւ Արագոնն են ընդունել հայոց ցեղասպանությունը։ Բայց Իսպանիան դեռ խնդիր ունի հասնելու մարդու
հակամարտության դեմ իրականացված հանցագործություններն ընդունելուն ոչ միայն այլ երկրների դեպքում, նաև իր պարագայում։ Հենց Իսպանիայում Ֆրանկոյի բռնապետության տարիներին են մարդկության դեմ հանցագործություններ իրականացվել, որոնք այլ ժողովրդավարական երկրներ այդպես էլ չեն պահանջել ճանաչել։ Իսպանիան անհետ կորած մարդկանց թվով առաջիններից է։ Այսպիսով ստեղծվել է մի ծանր իրավիճակ։ Ցավոք, պետք է վերադառնամ այն հանգամանքին, որ Իսպանիան առաջնորդվում է աշխարհաքաղաքական, ռազմավարական, տնտեսական շահերով, սակայն Թուրքիայից առաջ պետք է նախ ընդունի իր կյանքի որոշ դեպքեր։ Շնորհակալություն մասնակցության համար։ Շատ շնորհակալ եմ, հաճելի էր զրուցել։ Իմ հյուրն էր Իսպանիայից եվրոպատգամավոր Միգել Ուրման Կրեսպոն։ Առաջին ալիքի եթերը կշարունակի Պետրոս Ղազարյանի հանրային քննարկումը։ Դուք դիտում էիք լուրերի կիրակնորա թողարկումը, հաճելի երեկո եմ աղթում։